Բարի գալուստ Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ով կմտածեր, որ ընդամենը 51 տարի առաջ անապատում ապրող եւ իրարից առանձին գործող 7 էմիրությունները մի օր կգան համաձայնության եւ կորոշեն ներդնել իրենց ողջ ներուժը, ռեսուրսները եւ որ ամենակարևորն է, համաձայնությունը, որպեսզի ընդամենը մի քանի տարում ստեղծեն Արաբական Միացյալ Էմիրությունները։ Հարյուրավոր մշակույթներին համատեղող այս խաչմերուկը հիմա համարվում է աշխարի մեգաարագ զարգացող կենտրոնը։ Ինչպես է ստացվել, որ ավելի քան 200 ազգություններ ապրում են մի երկրում հաշտու խաղաղ։ Ինչու են միլիոնավոր երիտասարդներ ձգտում աշխատանք գտնել հենց Արաբական Միացյալ Էմիրություններում։ Ինչպիսին է կյանքը տուրիստից ռեզիդենտ դառնալուց հետո։ Որոնք են այս երկրի հիմնական առավելությունները այլ մեծ երկրների համեմատությամբ եւ առհասարակ ինչպիսին է կյանքը իրականում այստեղ։ Այս հարցերի շարքը անվերջանալի է, բայց ես կփորձեմ սկսել ամենասկզբից։ Ամեն թողարկման ընթացքում կխոսեմ կարևորագույն հարցերի մասին։ Կունենամ բացառիկ հարցազրույցներ մշակույթի ոլորտում աշխատող տեղացի արաբների հետ։ Կներկայացնեմ այստեղի կյանքի ռիթմը իր բոլոր առավելություններով եւ իհարկե թերություններով։ Նաեւ կներկայացնեմ մեր հայրենակիցների կյանքը Դուբայում, Աբու Դաբիում, Շարժայում։ Մի խոսքով, ես կանգնած եմ մշակույթների խաչմերուկում եւ միասին գնալու ենք դրանք մեկ առ մեկ բացահայտելու։ Եթե կանք ամենասկզբից, ապա ինչպես հայտնվել ԱՄԵ-ում եւ ստանալ ժամանակավոր կեցության արտոնագիր կամ ռեզիդենտի կարգավիճակ։ Պետք է նշեմ, որ կան մի քանի տարբերակներ, բայց դրանցից ոչ մեկ հնարավոր չէ ստանալ անօրինական ճանապարով։ Ժամանակավոր կեցության արտոնագիր ունենալ նշանակում է պարզապես վիզա ունենալ ձեր իսկ անձնագրում, այնքան ժամանակով, որքան ժամանակ ապրում եւ աշխատում եք այս երկրում։ Ժամանակավոր վիզան կարող է լինել 2-ից 3, երբեմն նաեւ 10 տարով։ Ի դեպ կան միջազգային ընտանիքներ, որոնք ապրում են սերնդեսերունդ Արաբական Միացյալ Էմիրություններում եւ պարզապես շարունակաբար թարմացնում են իրենց վիզաները համապատասխան վճարման դիմաց։ Կարևոր է նշել, որ անկախ նրանից, թե քանի տարի եք ապրում ու աշխատում այս երկրում, միևնույն է, Արաբական Միացյալ Էմիրությունները քաղաքացիության իրավունք չին ձեռնում, քաղաքացիություն ստանում են միայն տեղացի արաբները։ Հիմա ինչպես դառնալ ռեզիդենտ։ Առաջին՝ հիմնել սեփական բիզնեսը։ Հիմնելով ձեր իսկ սեփական բիզնեսը, ավտոմատ կերպով դուք կստանաք 2-ից 3 տարով ռեզիդենտի կարգավիճակ։ Ի դեպ, հիմնել սեփական բիզնեսը չի նշանակում, որ պետք է ներդնեք միլիոնավոր դոլարներ, քանի որ այստեղ չկան պետական հարկեր եւ պետական տուրքեր։ Երկրորդ՝ գտնել աշխատանք։ Սա ամենատարածված տարբերակներից է, քանի որ հարյուրավոր մարդիկ գալիս են պարզապես տուրիստական վիզայով եւ այս ընթացքում փորձում են գտնել աշխատանք։ Հաջողելու դեպքում աշխատանքի ընկերությունը պարտավոր է ապահովել վիզան այնքան ժամանակով, որքան ժամանակ աշխատում եք տվյալ ընկերությունում։ Երրորդ՝ ստանալ ուսանողական վիզա։ Եթե դիմել եք տեղի միջազգային համալսարաններ կամ քոլեջներ եւ հաջողությամբ ընդունվել եք, ապա կստանաք ուսանողական վիզա։ Չորրորդ՝ լինել կախյալանց, այսինքն ռեզիդենտի կինը, երեխաները եւ թոշակառու ծնողները եւս կարող են ստանալ ռեզիդենտի կարգավիճակ։ Հինգերորդ՝ ունենալ սեփական գույք 1 միլիոն դիրհամից ոչ պակաս արժողությամբ։ Եվ վերջում 10 միլիոն դիրհամից ոչ պակաս պետական ներդրում կատարող ներդրողները կարող են ստանալ 10 տարվա ոսկե վիզա։ Ռեզիդենտի վիզա ստանալու գները տարբերվում են իհարկե նշված կարգավիճակներից եւ Էմիրությունից Էմիրություն, բայց եթե օրինակ ցանկանում եք Դուբայում ստանալ 1 տարվա ռեզիդենտի կարգավիճակ, որպես օրինակ բիզնես սեփականատեր, ապա կվճարեք մոտավորապես 2500 դոլար։ Սրանք այն հիմնական տարբերակներն են, որոնց միջոցով կարող եք դառնալ ԱՄԵ-ի ռեզիդենտ, բայց եթե որոշել եք որոշ ժամանակով տեղափոխվել ԱՄԵ, ապա կան մի քանի հիմնական հարցեր, որոնք պետք է նախնական շրջանում կարգավորեք։ Դրանցից իհարկե առաջինը, օրինակ, բնակարանի վարձելը կամ գնելն է, հետո վարորդական իրավունքի ձեռքբերումը կամ տրանսպորտային միջոցի տեսակի ընտրությունը եւ այլն եւ այլն։ Հարցերը շատ են, բայց մենք կհասցնենք դրանց մասին խոսել, եթե բաժանորդագրվեք իմ YouTube-յան էջին, հետևեք Instagram-ում, ինչպես նաեւ մեկնաբանություններում նշեք, թե ինչի մասին կցանկանաք խոսել հաջորդիվ, իսկ մենք կհանդիպենք մշակույթների խաչմերուկում։